ճանաչույն, իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր մենք միասին կպատրաստենք պանր խաշ, հնագույն հայկական ուտեստ, որը ունի իր հատուկ պատրաստման արարողակարգը։ Պանր խաշի համար մեզ անհրաժեշտ է ունենալ լավաշ, չեչիլ պանիր, առացող, տնական յուղ և եռացված ջուր։ Լավաշը կտրում ենք մանր փոքր կտորների, այնուհետև մեզ պետք է առացող և մաքուր անարատ յուղ։ Եթե չունենք յուղ, կարող ենք օգտագործել լավ կարակ։ Կարակը և սոխը տապակում ենք, այնուհետև կպատրաստենք մեր պանր խաշը։ Պանր խաշ անունը ծագել է ուտեստի բաղադրիչների անունների համադրումից, պանիր և խաշել բառերից, և դարձել պանր խաշ։ Պանր խաշը հնում ունեցել է մատուցման հատուկ արարողակարգ։ Հավաքվում են բոլոր կարևոր հյուրերը և տանանդամները և նստում սեղանի շուրջ։ Այնուհետև բոլորին բաժանում են ամեն մեկին իր համար կավե պնակներ։ Տան տիրուհին մանր կտորների է բաժանել լավաշը, այնուհետև թել մասերի է բաժանել չեչիլ պանիրը և դրել սեղանի կենտրոնում։ Հետո հյուրերը և տան անդամները ամեն մեկը իր կավե պնակի մեջ հերթով սկսել է դասավորել լավաշը և պանիրը։ Առաջին շերտում փռում է լավաշը, երկրորդը պանիրը, երրորդը նորից լավաշը, չորրորդը պանիրը, այսպես այնքան հերթականությամբ դասավորում ենք, ինչքան որ ամեն մեկս ցանկանում ենք։ Վերջում ամենավերջի շերտում լինում է լավաշը և հետո եռացրած ջրով թրջում ենք, վրան ավելացնում առատ սոխերածը և ուտում փոքր լավաշի կտորներով։ Պատառաքաղով չեն ուտում պանր խաշը, ուտում են փոքր լավաշի կտորներով, ինչպես որ ուտում ենք խաշը, սովորական խաշը։ Կարակի մեջ տապակում ենք երկու միջին չափսի գլուխ սող, քանի որ երկու բաժին են պատրաստում, ամեն բաժնին մոտավորապես մեկ սող է անհրաժեշտ։ Կարևոր է, որ սողը և յուղը լինեն շատ առատ։ Այսպիսին էր պանր խաշի պատմությունը, արարողակարգը, ստեղծումը, մատուցումը։ Բայց հիմա նույնպես պանր խաշը շատ սիրված է հին ընտանիքներում, որտեղ կան տարեցներ, մեծեր, որոնք նախկինում միշտ կերել են։ Երիտասարդությունը հիմնականում անտեղյակ է այս ուտեստի մասին։ Բայց մեր ընտանիքում նույնպես շատ սիրված ուտեստ է եղել պանր խաշը։ Պապիկս, հայրիկս շատ սիրել են պանր խաշ։ Մեր ընտանիքում միշտ պատրաստվել է այս համեղությունը։ Բայց ինձ մոտ գուցե նույնպես կավե աման չէ, սովորական ափսե է, բայց համը նույնը կլինի։ Մեկ շերտ դասավորում ենք մանր կտրտված լավաշը, հետո վրան ավելացնելու ենք չեչիլ պանիրը։ Իդեպ այս պանիրը նույնպես պատրաստել է քույրիկս, որը գտնվում է նաև Հայաստանում։ Եվ հերթականությամբ սկսում ենք դասավորել մեկ շերտ լավաշը, մեկ շերտ պանիրը։ Պանիրը ձեռքերի օգնությամբ լավ բացում ենք թելիկների, որպեսի երբ եռացրած ջուր լցնենք, պանիրը այդ ջերմությունից հալվի։ Իդեպ շատերը եթե չգիտեն, չեչիլ պանիրը հենց նույն մոցարելա պանիրն է, որը մեր նախնիները շատ վաղուց պատրաստել և կերել են։ Հենց նույն մոցարելա պանիրն է ուղակի պինտ աղաջրի մեջ դրված և մի փոքր այլ տեսքով։ Արդեն սոխառածը գրեթե պատրաստ է, լավաշը և պանիրը նույնպես դասավորված են։ Հիմա ժամանակն է, որպեսի ջուր եռացնենք և սկսենք թրջել։
Երածրած ջուրը լցնում ենք այնքան, մինչև համոզված լինենք, որ թրջվել է ամբողջ լավաշը եւ պանիրը, եւ հետո զգուշորեն ափսեն շուռենք տալիս եւ քամում ավելորդ ջուրը։ Կրկնում ենք այսպես բոլոր ափսեները։ Հիմա ժամանակն է, որպեսի լցնենք առատ սոխերածը, եւ սոխը, եւ յուղը։ Քանի դեռ տաք է, պետք է հենց այսպես տաք ուտել, որպեսի պանիրը հալվի։ Նույն այն տեսարանն է, որը որ մոցարելա պանիրի դեպքում է լինում, երբ ավելացնում ենք ուտեստների կամ պիցաների վրա։ Եվ պատրաստ է, որպեսի մատուցենք։ Ահա եւ վերջ, սիրելիներս, այսօր էլ այսպիսի համեղ բաղադրատոմս ներկայացրեցի ձեզ։ Պանրխաշը գուցե շատերին ծանոթ է, բայց քչերին էլ անծանոթ է։ Ուստի պետք է գոնե մեկ անգամ փորձել մեր հայկական հին, մեր պապերից եւ տատերից եկած այս համեղ ուտեստը։ Փորձեք եւ վստահ եմ դուք էլ անպայման կհավանեք։ Եվ վերջում, սիրելիներս, ովքեր դեռ չեն միացել իմ ալիքին, սիրով հրավիրում եմ միանալու, բաժնորդագրվելու իմ ալիքին եւ սեղմելու զանգակը, որպեսի ոչ մի տեսանյութ բաց չթողնեք։ Եվ վերջում, ովքեր արդեն միացել են եւ հետեւում են իմ ալիքին, անչափ շնորհակալ եմ ալիքս մեկնաբանելու, տեսանյութերս դիտելու եւ ձեր ջերմ գնահատանքի համար։ Իսկ ես կփորձեմ ամեն անգամ ներկայացնել ձեզ համեղ մեր հին ավանդական և տարբեր երկրների խոհանոցների համեղ ուտեստներ։ Շնորհակալ եմ դիտելու համար։ Բարի ախորժակ։ Ցտեսություն։